միջերդ մի հարպի հարպեցողությունը ճանապարի վերջնա, եթե մի վախտանգիստ էր հիմա վերջը վեճնա, իսկ ամեն վեճը էջ է պատրված կյանքի գրկից, երբ որդին եղբացավ ցած ընկավ որ չեն գրկից, անտունը ամենակարողն է եթե տունը սերնա, ծառից ընկավ տերևը որը վերևներն էր, անհարմար է երբ մարումը դեռ չվարված աստղի լույսը տանելով իր հետ վերև որտեղ բնակվում ա հույս, անհարմար է թե հարմար որոշողը մենք ենք, թե ավատքդ պինդա խնդիրները մերկ են, թե ավատքդ պինդա խնդիրները մերկ են, անհարմար է թե հարմար որոշողը մենք ենք. Երբ երկիրը բնակչին ստիպում ա դուրս գնա, երբ հավաքված ընտգետները գիտումները դուրս են, եթե մեկի մոտ չստացվեց հետ վաղ փորձում ա մյուսը, դերամը ավելին ա անկեղծ ասված բառերից, գնում ենք անվերջություն երկար եկած դարերից, անհարմար է երբ հոգիդ գոռում ա իսկ մարմինը սուս, ձգտում ա դեպի վեր ձգտում ա դեպի դուրս, ուր կտանի հաճույքը լայնացած կոպել, որտեղ չկան հոգսեր որտեղ չկա լոքսեր, մեր սերը անարժան ա մեր սիրուն անհարմար ա, մեկի սրտում ծմեր մյուսի սրտում ամառ ա, վայրենի իմ հոգին մի դասեք ձեր բողոքին, մի համեմատվեք իմ հետ դուք շատ եք ես մի հոգի, մեկի համար հարմար ա մյուսներին էլ անհարմար ա, հարցերը շատ են պատասխանը մենք ենք. Թե արմար որոշողը մենք ենք.